Ելենա Արշակյանի լեռները կհիշեն հեռուստասերիալի նկարահանումները, շարունակվում են, սպասվում են հետաքրքիր զարգացումներ։ Ինչպես իրական կյանքում, այնպես էլ հեռուստասերիալում սուտն ինչքան էլ հնարավոր լինի թաքցնել, միևնույն է, այն մի օր բացահայտվելու է։ Եվ այն հարաբերությունները, որոնք կառուցվել են տարիների ընթացքում, մեկ օր միանգամից ավարտին են մոտենալու, քանի որ ավելի լավ է դառը ճշմարտությունը, քան քաղցր սուտը։ Արայից ամբողջ կյանքի ընթացքում թաքցրել են ճշմարտությունը, թե ով է նրա մայրը։ Ապրել են երջանիկ, ցավ պատճառելով Արայի մորը և չհասկանալով, որ մի օր պետք է պատասխան տան գաղտնիքը թաքցնելու համար։ Հեռուստասերիալի հետաքրքիր զարգացումները դեռ առջևում են, ինչպես երևում է, սոֆան տանջվում է, նա տեղափոխվել է գյուղ և չկա մի օր, որ չարտասվի։ Նա փորձում է իր համար լուծումներ գտնել, թե ինչպես Արային իր կողքին պահի։ Բնականաբար այս պահին դժվար է ոչ միայն Արայի, սոֆայի, աղջիկների, այլ ամբողջ ընտանիքի համար, բայց յուրաքանչյուրը մեկ օր պետք է պատասխան տա իր արածների համար։ Արևը վերջապես հիվանդանոցից դուրս է եկել, չնայած այն բանին, որ Ռոբը գտնվում է բանտում, սակայն նա իր ընտանիքի կողքին է և հետագա զարգացումները ցույց կտան, թե ինչպես կդասավորվի Արևի և Ռոբի ճակատագիրը։ Ինչքան էլ թվում է հանգուցալուծումները մոտ են հեռուստասերիալի ավարտին, այնքան էլ ավելի է դժվարանում գտնել գաղտնիքների բանալիները։ Դիտեք ամենահետաքրքիր կադրից դուրս իրավիճակները, որոնք պատրաստել ենք ձեզ համար, որոնք արվել են հենց այսօր նկարահանման հրապարակում և շատ գաղտնիքներ պարս կդառնա։ Մաղթում ենք ձեզ բարի դիտում, սպասում յուրաքանչյուրիդ կարծիքին, որովհետև յուրաքանչյուր կարծիք կարևոր է մեզ համար։ Իսկ հեռուստասերիալում նկարահանվող դերասան Սուրեն Պողոսյանը ցույց է տվել, ինչ է սպասվում ձեզ։ Իմ դեմքը, երբ կարդացի, լեռները կհիշեն հեռուստասերիալի նոր շրջագայլիս զգացողություններս միշտ դրական են, պոզիտիվ են, ես էլ կարծես թե կրկնակի էներգիայով լեցուն եմ լինում, որովհետև ես կարծում եմ, որ չկա այնպիսի մարդ, ով չի սիրում նոր ճամփորդություններ, ով չի սիրում նոր բացահայտումներ, ով չի սիրում արկածներ, ով չի սիրում գեր էմոցիաներ, ով չի սիրում ռիսկի դիմել։ Ամեն դեպքում այդ բոլոր էմոցիաները մեկտեղ ես զգում եմ ճամփորդելիս և շատ-շատ ուրախանում եմ, որ ինձ համար թերևս չբացահայտված նոր վայրեր, նոր պատմություններ, նոր մշակույթ և նոր լեգենդներ եմ բացահայտում։ Ու ամեն անգամ, որ ճամփորդությունից վերադառնում եմ, նոր մարդ եմ, ոնց որ նոր մարդ լինեմ, նոր ծնված, նոր էներգիայով, նոր ուժով, նոր մտքի։ Եկար լար, շարունակենք, շարունակում ենք դրիմաս, այսօր Լարիսը որոշել է ինձ սիրուն ազնի, սիրուն գրիմանի։ Շնորհակալություն։ Ես ամեն ինչից հետո պապաս չի Բարի օր բոլորին, ոնց եք? Ես լավ եմ, լավ քնել եմ, երկար քնել եմ, այսօր իմ աշխատանքային ժամերը ուշ են սկսվում և ես ունեմ ժամանակ պատասխանելու ձեր հարցերին ու հենց այս հարցից էլ սկսում ենք։ Երբ ունենում եմ ժամանակ, էներգիա և ցանկություն, ես սիրով պատասխանում եմ մարդկանց հետաքրքրող հարցերին։ Գնացի։ Չէի պատկերացնում, որ այս կատեգորիայի հարցեր են լինելու, բայց փորձեմ հակիրճ պատասխանել, որ ես չեմ կարող ներկա ժամանակահատվածում պատասխանատվություն կրել իմ գալիք հետագա որոշումների համար, որովհետև իմ հետագա որոշումները կախված են լինելու հանգամանքներից, որոշ, որոնց մասին ես դեռ տեղեկություն չունեմ և պատկերացում չունեմ, այնպես որ չեմ կարող ասել վաղը ինչ կլինի, ինչպես կլինի և ինչու, ամեն ինչ կախված են հանգամանքներից, մարդկանցից և իհարկե կյանքում քեզ սպասվող և անկախատեսելի անակնկալներից, այնպես որ այսօրվա համար այսքանը, մնացածը կհասկանանք, երբ ժամանակը կգա։
Կար ժամանակ, երբ ես շատ ակտիվ էի եւ ամեն օր ցույց էի տալիս առավոտյան, թե ինչպես եմ երաժշտության տակ ուրախ մոտիվներով նախաճաշ պատրաստում, ինչպես եմ նախաճաշը հետաքրքիր ձևով մատուցում եւ ինչպես եմ անցկացնում իմ ամբողջ օրը, ես իրականում նույնպես կարոտել եմ իմ այդ ակտիվությունը եւ ավելի հաճախակի շփումը իմ լսարանի հետ։ Ուղղակի հիմա ծանրաբեռնված լինելու պատճառով չեմ կարողանում այդ ակտիվ պոզիտիվը ապահովել իմ մեջ, բայց եթե ձեր կողմից եւս ցանկությունը շատ է եւ դուք եւս ուզում եք հետ վերել հին ու ակտիվ լիային, ես կաշխատեմ ամեն ինչ անել, որ վերադառնամ։ Ինչ վերաբերում է դեմքի մերսմանը, նախ ասեմ, դա իրենից ինչ է ներկայացնում։ Ես ինքս դեմ եմ բոլոր տեսակի բոտեքսներին եւ ֆիլիարներին, ամեն դեպքում իմ տարիքակիցների մասին եմ էլի խոսում այս տարիքում, եւ իմ դեմքի օվալը ես ձևավորել եմ մերսումների շնորհիվ, եւ նաեւ դեմքիս մկանների եւ մաշկի ձգությունը եւս ձևավորել եմ մերսումների շնորհիվ։ Դրա համար ես ունեմ փորձված լավ մասնագետ, ում ես վստահել եմ իմ դեմքը, իմ մաշկը եւ հասել եմ իմ ուզած արդյունքին։ Հիմա այդ ճկը թողնեմ, անունը Քրիստինե, շատ լավ աղջիկ է, շատ լավ մասնագետ է, վերապատրաստված, փորձառու, տարիների փորձ ունեցող։ Ամեն դեպքում, հա, բայց կարող են գնալ դեմքի մերսման այն մարդիկ, ովքեր գոնե վերջին տարվա մեջ չեն ներարկել որևիցե նյութ իրենց մաշկի տակ, էլի ֆիլեր, բոտեքս, այդ դեպքում չի աշխատելու մերսումը։ Բարև բոլորին, այսօր առավոտից մենք էլի վազվզում ենք, որովհետև համերգի օրը մոտենում է ու լիքը բան է կհասցնելու, հիմա էլ վազում ենք փորձի։ Կաք սիգդա սենոյի համար շատ արտասովոր է, որ ես թորի եմ։ Ծխում ես դու, ձերոմ գիտեր, որ դու ծխում ես։ Մերային։ Ոյ, ոյ, ինձ անձրևորդով սելա պետք։ Ոյ։ Սենց, մի քիչ կտրվի հələ, հետո գրկած ես,